Կհասկանանք ի վերջո Սիսակ Գաբրիելյանը ինչ ասել, որովհետև իշխանության ներկայացուցիչները նշում են, որ նա նկատեցի, հարգելի Մերի, երբ Էդգար Ղազարյանը լքեց նիստերի դահլիճը, Սիսակ Ղազարյանը, Գաբրիելյանը, ներողություն, տեղից վեր կացավ եւ դեպի դուռն էր ուղևորվում, այսինքն դա կարող եք նաև տեսնել տեսախցիկներից։ Ես ֆիքսել եմ, որ առաջինը նա իր տեղից վեր կացավ եւ եկավ դեպի դուռը, այսինքն փորձեց հետևել Էդգար Ղազարյանին։ Ես չեմ ասել հայտարարության մասին, ես ասել եմ առաջինը նա իր տեղից վեր կացավ եւ շարժվեց դեպի մուտքը, այսքանը։ Ագրեսիվ պահվածք տեսակետ բավականին էմոցիոնալ ձևով փորձում էր դուրս գալ, այո։ Դահլիճում բոլոր ուղղություններով տեսախցիկներ կան, կարծում եմ ֆիքսված կլինի, կարող եք տեսնել։ Տեղյակ չեմ, ինչպես դուք բոլորդ շրջապատել էիք պատգամավորներին, ինքներդ ականատես էիք եւ մենք ավելի ուշ ենք դուրս եկել դահլիճից։ Շնորհակալություն։ Ներեք, բարեկիրթ լինելու պայմանավորվածությունը խախտվեց, թե ոչ։ Ես գնահատական չեմ տա, հարգելի պարոն Կիրակոսյան, դուք լսեցիք ելույթը, դուք լսեցիք ելույթի շեշտադրումները, կարծում եմ լսեցիք նաև դահլիճից արձագանքները մյուս ֆրակցիայից։ Շնորհակալություն։